Բարձր սարքերի գործընկերներ, այսօրվա սուրիսի թեման սեպտեմբերի 24-ից 26-ը Սոչիում կայանալի ռեստորանային սպորտի առաջնությունն է, որի մասնակցությունը ունենալ նաև Հայաստանի հավաքականը։ Հայաստանի հավաքականի հնարավորությունների և առաջնության մանրամասների մասին այսօր կխոսեն մեր բանախոսները, ռեստորանային սպորտի Հայաստանի ֆեդերացիայի նախագահ Հայկ Բաբուխանյանը և նույն ֆեդերացիայի փոխնախագահ պարոն Մամուլյանը։ Խնդրեմ, պարոն Բաբուխանյան։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մենք պատրաստում ենք մեկնել Սոչի 4-րդ համաշխարհային առաջնությանը ռեստորանային սպորտի գծով։ Ասեմ, որ մասնակցելու են ավելի քան 15 երկրներից թիմեր, և նույնպես ասեմ, շատ կարևոր է, որ պարոն Մամուլյանը լինելու է ժյուրի անդամ համաշխարհային առաջնության, և մենք արդեն ունենք փորձ, 20 թվականին մասնակցել ենք այդ առաջնությանը և ստացել ենք արծաթե մեդալ, մեր թիմը, Հայաստանի թիմը վերցել է 3-րդ տեղը, և այս ուրեմն մեդալը, որը որ մենք նվաճել ենք ցավոք սրտի համաճարակի հետ կապված մեզ չաջողվեց հանձնել այն, բայց այս մեդալը համաշխարհային ֆեդերացիայի նախագահ Ալեքսանդր Ռաբինովիչը խնդրեց հանձնել մեր թիմի և ավակին Հովհաննես Մկրտչյանին, որը այս անգամ է լինելու է մեր թիմի ավակը, և արդեն գտնվում է Սոչիում թիմի հետ, նախապատրաստական փուլում են այդ բոլոր գործընթացները, որտեղ այդտեղ պետք է անցնեն, ծրագիրն է, և այլ, և այլ։ Իսկ այս մի օրինակը մենք փոխանցենք Հովհաննես Մկրտչյանին արդեն Սոչիում, իսկ այս մի օրինակը պատկանում է մեր հարգանքան պարոն Սեփչակ Մամուլյանին, եթե թույլ տաք, ես ձեզ այն հանձնեմ։ Աշխարհի արծաթե մեդալի ցուցանակակիր, շնորհավոր և շնորհակալություն ձեզ։ Մենք մասնակցելու ենք այս անգամ, ինչպես միշտ, շատ ուժեղ, նախապատրաստվում ենք վերցնել առաջին տեղը, և կարծում եմ, որ մեզ դա կհաջողվի, որովհետև մեր թիմը նաև մասնակցել է մի շարք այլ միջոցառումների, գավաթների, և միշտ վերցրել է ուրեմն կամ 2-րդ, կամ 3-րդ տեղերը, այս անգամ մենք կվերցնենք առաջինը։ Եվ ուզում եմ, որ մի քանի բառ ասի մեր հարգարժան պարոն Մամուլյան։ Շնորհակալություն, բարև ձեզ, բարեկամներ, հարգելի գործընկերներ։ Այո, այդ սպորտի ձևը վերջերս է այսպես կազմավորվել Իսրայելում, ռեստորանային սպորտը շատ հետաքրքիր սպորտաձև է, բացի այդ զուտ սպորտային հետաքրքրությունից, այդ սպորտային նշանակությունից, սա մեծ մեր խոհանոց, ազգային խոհանոցը ու մշակութային ժառանգություն ներկայացնելու մի լավ միջոց է։ Ընդհանրապես մենք կարծում ենք, որ բոլոր հարթակները հարկավոր է օգտագործել, որպեսզի կարողանան ներկայացնել մեր մշակութային ժառանգությունը։ Պարոն Բաբուխանյան նշեց և կարևորեց, որ ես նաև դատավարական հանձնաժողովի անդամ պիտի լինեմ։ Կարծում եմ, այո, շատ կարևոր է, ընդհանրապես տեսեք, մենք նույնիսկ այսպես դասական սպորտի բնագավառներում առաջընթացը այնուամենայնիվ կապված է նաև այն հանգամանքով, մենք ունենք այդ սպորտաձևից դատավարական հանձնաժողովում անդամներ, թե չէ, հասկանալի պատճառներով, որովհետև այնուամենայնիվ, գիտեք, յուրաքանչյուր գնահատական, յուրաքանչյուր դատավարական սպորտային իհարկե այդ ընթացքը դա սուբյեկտիվ իրավիճակ է,
այնուամենայնիվ ես իհարկե մենք կապվել ենք եւ գիտենք ձևաչափը, մասնակիցը լինելու է Հովիկ Մկրտչյանը, թիմի ավագն է լինելու, շատ նպատակասլաց երիտասարդ է, այն աստիճանի նպատակասլաց, որ նույնիսկ այդ իր երազանքների մեջ մի վարյան անգամ չի կտրվում խոհանոցից. Առաջի մասնակցությունը արդեն արդյունք տվեց, վստահ ենք, ինչպես պարոն Բաբուխյանը նշեց, որ մենք ունենալու ենք արդյունք. Իսկ ընդհանրապես ավելի լավ պատրաստված լինելու համար, դե հիմա մենք ոչ ենք կարող Հովիկին ամեն անգամ ներկայացնենք, մենք հետ այսու ամեն տարի Հայաստանում կիրականացնենք նմանատիպ մրցումներ, այդ թվում նաև անհատական խոհարարական մրցումներ, երիտասարդ խոհարարներին, մեզ շատ հարկավոր են, այս պահին մենք ունենք ներկայացնելու կարիք նաև Եգիպտոսում, նույն օրը, նույն ժամին, համարյա 23-ին մեր այլ թիմ ուղևորվելու է Եգիպտոս խոհարարական մրցումների, բաղը լինելու է World Skills երիտասարդ խոհարարների աշխարհի առաջնություն, միսօր օլիմպիադայի լինելու Հնդկաստան։ Դրա համար մենք պարոն Բաբուխանյանի հետ որոշել ենք, որ տեղում մեր երկրում ամեն տարի ունենանք թեկնածուներ ունենալու համար կազմակերպենք մրցույթներ մեծ մասշտաբի, դա խթան կլինի նաև տարածելու խոհարար մասնագիտության այդ վարկանիշը բարձրացնելու, և ամեն անգամ կունենանք նոր թեկնածուներ։ Ընդհանուր ամփոփ, այսպես ես կուզենայի նշել, բնականաբար ֆեդերացիային աջակից կլինի նաև հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպությունը, որի ղեկավարը ես եմ, և այն միջոցառումների չէ, որ նշեցի, մենք հենց համատեղ և խոհարարական կազմակերպության և ռեստորանային սպորտի ֆեդերացիայի և նաև հայ խոհարարների ասոցիացիայի, որը առանձին էլի միավոր է, և միգուցե նաև ներգրավենք, կդիմենք իհարկե Հայաստանի ռեստորատորների միությանը, որպեսզի մենք կարողանանք համատեղ այդ միջոցառումները իրականացնենք, որ ամեն անգամ հավուր պատճաճի կարողանանք ներկայանալ այդ մրցույթների, այդ մրցումների։ Հարգելի գործընկերներ, եթե ունենք հարցեր բանախոսներին, մինչև դա ես ուզում եմ մեր համազգեստը, մեր թիմի արդեն պաշտոնական համազգեստը հաստատված է, այստեղ գրված է անգլերեն լեզվով, Հայաստանի ռեստորանային սպորտի ֆեդերացիա, իսկ հակառակ մեր դրոշն է, և մեր թիմի գլխավոր հովանավոր Շահնազարյան գինու և կոնյակի գործարանի նշանն է։ Սա մեր թիմի պաշտոնական համազգեստն է լինելու, և մենք այդտեղ ունենք երեք բաներ, մրցույթներ, մեկը խոհարարների, և մեկը այդտեղ կա սոմելիեի մրցույթ, սոմելիեի մրցույթում Հայաստանը ներկայացնելու այս գինին, կոչվում է Վանատուր, նույնպես արտադրել է մեր գլխավոր հովանավոր Շահնազարյան գինու և կոնյակի տունը, և այս գինին ներկայացվելու է որպես Հայաստանի արտադրանք, շատ կարևոր է, որտեղ Հայաստանը ճանաչում է որպես կոնյակի երկիր, մեր գինին այդքան հայտնի չէ, հիմա եկել է ժամանակը, որ աշխարհը ճանաչի նաև մեր գինին, մանավանդ որ մենք ունենք գինու շատ լավ որակյալ արտադրողներ։ Եվ մի բան եմ ուզում ֆիքսել, որ դա շատ կարևոր է սոցիալական իրանշանակությունը, որովհետև տեսեք, շատ մասնագիտությունների մեջ մարդկանց ինչ-որ ձևով առանձնացնում են, հա, օրինակ արտիստներին, ժողովրդական արտիստ կամ վաստակավոր արտիստ, չգիտեմ, կինոռեժիսորներին, թատրոնի դերասաններին կամ այլ ոլորտներում, իսկ խոհարարությունը դա երկրի ինքնության, ազգի ինքնության մի դրսևորում է, և շատ կարևոր դրսևորում է, մանավանդ հիմա, երբ որ զարգանում է տուրիզմ, և մարդիկ ուզում են տեսնել այլ երկրներ, և այլ երկրներ տեսնելուց ոչ միայն ճարտարապետությունն են նայում պատմությունը, այլ նայում են խոհարարությունը, և խոհարարությունը կազմում է ազգի ինքնության շատ կարևոր մի կողմ դրսևորում, դրա համար կարծում եմ, որ մենք ունենք նաև այստեղ մեր ազգի ցուցադրելու այս մի հնարավորություն, ևս առավել ևս, որ գիտեք, աշխարհում, այսպես ասած, մեր ազգի, մեր երկրի հանդեպ ինչպիսի
արշավ է գնում, որպեսզի փորձեն վարկաբեկել և փորձեն նսեմացնել կամ խլել անգամ մեզանից մեր ազգային նվաճումները, այդ թվում ազգային նվաճումները խոհարարության մեջ։ Հիմա անցնենք հարցերի, եթե ունեք հարցեր, խնդրեմ ներկայացեք և հարցերը հնչեցնեմ։ Ես իմ հարցն եմ, Հասմիկ Ալեքսյանը, Նովի Ստերմինը, ինչ կտա Հայաստանի մասնակցությունը այս առաջությանը և ինչ կներկայացնի Հայաստանը այն, որ Հայաստանը մասնակցելու է, երևալու է մեր դրոշը, ինչպես տեսնում եք այվ այստեղ և որով պաշտոնական միջոցառումներում ծածանվելու է, և ուրեմն այս միջոցառումը համաշխարհային բնույթի իրադարձություն է և շատ բազմաթիվ մամուլ կգրի դրա մասին և ուրեմն բազմաթիվ տեղեր կանրադառնան մեր մասնակցության, ինչպես եղավ նախորդ մեր առաջնությանը, երբ որ մենք առաջին անգամ բոլորի համար անսպասելի վերցրեցինք միանգամից երկրորդ տեղ։ Ինչ վերաբերում է ինչպես է անցկացվելու այսինքն կոնկրետ խոհարարական պահոք, խնդրեմ պարոն Մամուլյան ավելի մանրամասն ներկայացնի։ Ուրեմն նաև հավել եմ, ինչ կտա, ինչ տալիս է համաշխարհային, ասենք, երգի, պարի, կերպարվեստի, քանդակագործության, մշակույթի այլ ճյուղերի համաշխարհային ներկայացուցական այդ միջոցառումները, այն էլ կտա, նույն է կտա այդ սպորտի, ռեստորանային սպորտի աշխարհի առաջնություն։ Այսինքն մենք ներկայացված կլինենք համաշխարհային ասպարեզում որպես երկիր և նաև սպորտային բանը դա առաջնություն է, շատ բան կտա, շատ։ Ուրեմն մրցույթը իրականանալու է, անանակարգերը դրանք տարբեր անանակարգեր են, խորհրդական մրցույթի անանակարգերը լավագույն համ, լավագույն տեսք, լավագույն մտահղացում, այսպիսի ընդհանուր միջակ է, բայց սովորական մրցույթի տարբերում են անում, որ հստակ ժամանակ է ֆիքսված և հստակ ոչ կերակրատեսակի, մթերքները իրենք կտան, ազատ ոչով իրենք կպատրաստեն կերակրատեսակները, գինի մասով բնական մասով իրեն ցուցադրի նախ ներկայացված գինի, երկրորդը նրա օգտագործելու ջերմաշճանը, լցնելու շշի բարձրությունը և այլն, սոմելեին ինչ-որ պատկանում է։ Իրականում, ինչպես նշեցի, բոլոր հարթակները պետք է օգտագործել։ Մենք այլ նախաձեռնությունների հետ էլ պիտի սակապենք այս միջոցառումը։ Մենք մեծ նախաձեռնություն ունենք տարածաշրջանում խոհարարական դիվանագիտության ծավալման։ Դրա հնարավորությունը ունենք և նախնական արդեն պայմանավորվածություն ունենք և Վրաստանի, և Պարսկաստանի, և նաև Հարավային Ռուսաստանի որոշ, Հարավ-Կովկասյան որոշ հանրապետությունների հետ, որպեսզի մենք մշակույթի երկխոսության միջոցով կարողանանք համախմբել մշակույթի շուրջ։ Սա մի որոշակի խթան է նույնպես, որոշակի լիցք է, որոշակի հնարավորություն է, որ կարողանանք մենք հարաբերվել։ Ես բազմիցս նշել եմ կես կատակ, կես լուրջ, ես կարծում եմ, որ խոհարարները աշխարհի ամենաբարի և ամենախաղաղասեր հասարակությունն են և կես կատակ էլ նշում եմ, որ վաղը մի զոր գալու են այն մտքին, որ երկրների ղեկավարում անձնել խոհարարին, որ աշխարհում միշտ իր խաղաղություն։ Քաղաքական գործիչների ոչ չստացվեց։ Իսկ արդեն հայտնի է, ինչ կերակրատեսակներ մենք պատրաստեն։ Կերակրատեսակների թեման ազատ է, մթերքներն են պարտադիր, մի պարտադիր մթերքներով են պատրաստելու, մեկն էլ հետ նույն թերով կարող են ազգային կերակրատեսակներ պատրաստելու։ Մթերքների ցանկն է պարտադիր, այսինքն դու ստանում ես զամբյուղ, որի մեջ դրված է այս մթերքները և դրանով կերակրես պատրաստում։ Այո, այո, մեր մասնակիցը նշեն, որ շատ պատրաստված է, դեր երիտասարդ ժամանակ մեր կազմակերպության անդամ է եղել, այսինքն մեր տեսադաշտում է եղել, բացի դրանից նա Ռուսաստանում ուսանել է, ավելի բարձրակարգ այդպես իր վարպետությունը, իր մասնագիտական կարողությունները բարձրացրել է, որակավորում է բարձրացման դպրոցի անցել, այնպես որ վստահ ենք, որ մրցունակ էինք։ Այդ հարցը, ես հարցում եմ, Պարոն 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 Պարոն
Ռեստորանային սպորտի Հայաստանի ֆեդերացիան, հա, ինչպես կգնահատի Հայաստանում ռեստորանային սպորտի նկատմամբ, ինչ տենդենց եք նկատում հետաքրքրությունների առումով? Դե գիտեք ինչ, նախ եւ առաջ ասեմ, որ Հայաստանը արդեն 2 տարի է ինչ ներգրաված է գործընթացի մեջ այն կազմում, որ արդեն ստեղծվել է ֆեդերացիա։ Մինչ այդ նույնպես ինչ-որ հարաբերություններ կային, հետարարություններ կան, բայց ֆեդերացիա ստեղծել է 2 տարի առաջ, եւ մենք արդեն որպես ֆեդերացիա հասել ենք նրան, որ մասնակցել ենք մի քանի միջոցառումների եւ ստացել ենք բավականին բարձր արդյունքներ, ինչի վկայությունն այս ուրեմն արծաթե մեդալը։ Կարծում եմ, որ այս անգամ էլ կունենանք շատ հետաքրքիր արդյունքներ։ Մյուս կողմից այս պանդեմիան, համաճարակը շատ ուժեղ հարված հասցրեց ընդհանրապես ռեստորանային գործին, խոհարարական արվեստին, գործին։ Շատ մարդիկ թողեցին ստիպված այսօր գնացին Հայաստանից, նույնիսկ խոհարարներ, ովքեր բավականին հայտնի էին, ստիպած լքեցին Հայաստանը, որովհետև իմ կարծիքով չափազանց ուրեմն մեծ հարված եւ անհամեմատ մեծ հարված հասցվեց հենց ռեստորանային ոլորտին, խոհարարական ոլորտին, խոհարարական արվեստին եւ այլ։ Ցավոք սրտի 20 թվական այս առումով որոշակի ուրեմն արգելակեց մեր աշխատանքը, նաեւ չենք կարող կազմակերպել այսպես ասած մասսայական միջոցառումներ եւ այլն, բայց կարծում եմ, որ այս տարի, մյուս տարի մենք ուրեմն պարոն Մամուլյանի հետ կկազմակերպենք Հայաստանի եւ ինչպես արդեն ասված առաջնություններ, մարզային առաջնություններ, քաղաքային, անհատական եւ այլ։ Դա կլինի եւ ես կոչ եմ անում մեր բոլոր խոհարարներին, ռեստորաններին, սոմելիեներին, գինու, կոնյակի արտադրողներին միանալ ուրեմն ֆեդերացիային, աջակցել, որպեսզի մենք էլ ավելի մեծ հաջող ուրեմն ընթացք ունենանք միջազգային ասպարեզում։ Իսկ Ադրբեջանում կա նման ֆեդերացիա։ Կա, Ադրբեջանում կա, բայց Ադրբեջանը նախորդ անգամ մասնակցեց, ուրեմն վերջին պահին դուրս մնաց այս 20 թվականի առաջնությանը, այսինքն հասան իրենք Պետերբուրգ եւ Պետերբուրգում ուրեմն չկարողացան մասնակցել առաջնությանը։ Այս տարի, ինչքան գիտեմ, նույնիսկ հայտը չկա։ Դեռևս մինչեւ այս պահը Ադրբեջանի հայտը դեռևս չկա։ Մենք արդեն տեսնում ենք, շատ պատրաստ ենք։ Կան այլ երկրներ, որոնք ակտիվ են մուսուլմանական երկրներից, բայց ուրեմն ներկայացնում են իրենց ուրույն ճաշատեսակները, օրինակ Ուզբեկստանը վերցրեց առաջին տեղը Պետերբուրգում անցկացված գավաթի խաղարկությանը։ Շատ հետաքրքիր ուրեմն ուրույն ճաշատեսակներ ներկայացրեցին եւ այլ ավելի ուրեմն պատասխանատու է մեր մասնակցությունը, որ մենք պետք է շատ մասնագիտական բարձր որակավորում ունեցող թիմերի հետ մրցենք։ Գիտեք, ներողություն, ես շարունակեմ, դե պարոն Բաբոխանյանը խորհրդարանական այդ միջոցառումին շատ մասնակցություն չի ունեցել նախկինում։ Նախկինում մենք հանդիպել ենք, շատ ենք հանդիպել Ադրբեջանի թիմին որոշակի խորհրդարանական այդպես կազմակերպված միջոցառումների ժամանակ, եւ հիմա նորից շարունակելու ենք։ Գիտեք ինչ, մենք իհարկե այդտեղ ավելորդ չի նշելու, որ կրտնապատկվում է մեր արժանապատվության զգացողությունը, կրտնապատկվում է մեր ավելի լավ մասնակցության զգացողությունը, բայց այնուամենայնիվ մենք աշխարհից չենք կարող դուրս գալ, ասենք, եթե մենք շատ ենք հանդիպել, շատ ենք հանդիպել։ Իրենք այն ժամանակ դեռ շատ կաշկանդված էին համագործակցելու, խոսելու, զրուցելու, նույնիսկ կար դեպքեր կային, որ նրանք նույնիսկ մի քիչ այդպես գաղտնի անորակար չտեսնեն, որ իրենք շփվում են, բայց մենք դրանք կարիքը չենք ունեցել, եւ հիմա պիտի շփվենք դրսում, պահելով մեր արժանապատվությունը, պահելով մեր խոհանոցի վարկանիշը։ Մենք խոհանոցի պատասխանատուներն ենք, եւ խոհանոցի վարկանիշը պահենք եւ բարձր պահենք, դրա ռեսուրսներ ունենք, եւ խոհանոցը փառք Աստծո դրա հնարավորությունը տալիս է։ Արդյոք նաև այս ընդդեմս տունը, այ եթե գործենք համապատասխան հայկական խոհանոցը տարածաշրջանի մյուս խոհանոցների հետ,
ինչ հրյալ պատկեր կստանա։ Պատկերը այսպեսին է, շատ լուրջ ուսումնասիրողի կարծիք ես կհայտնեմ այս ոլորտում, Վիլյան Վասիլիչ Պախլեպկին, հայկական խոհանոցը աշխարհի ամենահնագույն, ես ուղղակի ցիտում եմ, աշխարհի ամենահնագույն խոհանոցներից մեկն է և ամենահնագույն, ամենահինը տարածաշրջանում։ Բայց սա չի նշանակում, որ եթե մենք հինն ենք, ուրեմն ամեն ինչ բան է։ Բացի դրանից, մեր խոհանոցը իր զարգացման մեջ, հատկապես վերջին 15 տարին, որ գոյություն ունի արդեն մեր խորհրդարանական կազմակերպությունը, ցույց է տալիս դինամիկ աճ և հետաքրությունների այսպես շրջանակում և նաև հնագույն կերակրատեսակների վերականգնման, դրանց արդիականացման և նորովի մատուցման մեջ։ Այսինքն մեր խոհանոցը ոչ պայն մրցունակ է, այլ մեր խոհանոցը, ես միշտ ասել եմ, որ դոնոր խոհանոց, դոնոր, այսինքն մեր խոհանոցի ճյուղերը բաներ կան, որ մենք այլ մեր հարևաններից էլ ենք ինչ-որ բան վերցրել և դա նորմալ է, շատ նորմալ երևույթ է, բայց այն, որ մեր խոհանոցը հանդիսացել է որպես դոնոր և դա շատ լավ է և այստեղ չի նշանակում, որ մենք վերևից պիտի նայենք և այլն, կան երկրներ, որոնք նշած օրինակ պարոն Բաբախանյանը, ուզբեկական խոհանոցի, եթե դուք զարգացումը տեսնեք, մի չքնաղ զարգը ուղի է անց, մի համերի բազմազանություն, որովհետև նաև պետական մակարդակով ուշադրության կենտրոնում է, որովհետև գիտեն, որ որպես զբոսաշրջային արդյունք այնուամենայնիվ ամենաառաջնային դիրքերն է խոհանոցը։ Սա վերաբերմունքի ընկալումի խնդիր է, մենք ասում ենք, մենք անում ենք, ցուցադրում ենք, վերականգնում ենք, բայց նաև մեր հասարակությունը պիտի ընկալի, մեր հասարակությունը պիտի ինչպես այլ ոլորտներում այդ օտարամոլությունը դնի մի կողմ և հասկանա, որ դա ինքնատիպության, դա ինքնության մեծ ներուժ ունի խոհանոցը, այս թուրքը ո՞նց է պահպանում։ Նաև խոհանոցով, մենք Սպյուրքի մի հատված ունենք, Անի թագավորության ժամանակ նաշրջաններից գաղթասների 14-17-րդ հարյուրում, Ղրիմից մինչև Տրանսիլվանիա, որտեղ այդ ինքնության պահպանման միակ երևույթը խոհանոցն է, այսինքն խոհանոցը միջոց են միայն պահպանել և հիշում, որ իրենք ծագմամբ հայ է, լեզու, անուն, ազգանուն, նույնիսկ հավատ կաթոլիկ են դարձել բոլորը, բայց խոհանոցի միջոցով իրենք զգում են, որտեղ նրանք ժառանգներն են, պատկերացնում եք 14-17-րդ դարում այդ գաղթը իրականացի է, նրանք ժառանգորդներն են, խոհանոցի միջոցով գիտեն, որ իրենք ծագում հայ են, սա պիտի մենք ընկալենք ուղղակի, ընկալենք և ընկալենք և դարձնենք շոշափելի բան, այո, ոչ նյութական մշակութային, բայց շոշափելի դարձնենք, պիտի կիրառենք մեր տներում, մենք պիտի չամաչենք այն հնագույն կերակուրները, այն հիանալի տիեզերական այդ կերակուրները մանավ մեր տոնատեսական կերակրատեսակների համակարգը, շատ ու շատ երկներ կերազեն այդ համակարգի գոնը կեսը պահպանած ունենային, տոնատեսական կերակուրները, այն կերակուրները, որոնք դնում են սեղանին ամանորից միջև սփխեջ այդ բոլոր տոների ժամանակ։ Իսկ օրինակ Հայաստանում, բուն ես Հայաստանը նկատում եմ, ավելի գերիշխող չի, ասենք, խորոված ճաբապային մտածելակերպը, նույն ամանորին ամենտեղ բուկ տուրմա դնելը, դա խնդիր չի ավանդական խոհանոցի առումով։ Մեծ խնդիր է, դա մեր խոհանոցը շագրելու կաշու նման փոքրացրեց, բերեց, դրեց մաղալի կողքը, այնինչ մեր խոհանոցը ամենաբազմազան խոհանոցներից մեկն է, սա մի շատ խորքային շատ բան էր կա, հեշտ պատրաստվելու ձևը, մենք ընդհանրապես տեսեք նաև արվեստի մշակույթի այն ձևերը, որոնք որ մի քիչ աշխատատար են, իսկ խոհանոցը դրանց մեջ ավրավել աշխատատար է, կամաց-կամաց գնացինք դեպի հեշտ իրականացվող, կամաց-կամաց գնացինք դեպի հասկանալի ավելի և այլն երևույթները և մենք 5 տղամարդով եթե քայլենք, մի քիչ քայլենք, քաղաքականության մասին խոսելը վերջացնելուց հենց սկսում ենք արդեն խորովածի մասին խոսելը, որովհետև մենք բոլորս կարողանում ենք խորոված անել, բայց դա դեռ խորհրդարանության մասին խոսելու համար առիթ չէ։ Դրա մեջ ես մեր խորհրդարանական համկարությամբ նաև բացթողում եմ տեսնում, ես հակված չեմ մեղադրել ուրիշին, որովհետև ես որպես պատասխանատու այդ ոլորտի նաև վերցնում եմ մի վրա, որտեղ մենք պիտի լուսաբանենք, մենք պիտի լուսաբանենք ձեր հետ միասին, դի լուսաբանենք, ասենք կերակուրներ, դրանք
բանալին, ուրեմն մի հարց, եթե շատ բան չեմ խոսում։ Տեսեք, տոնատեսական մասը գերագույնների մասն է խոսում։ Նշում ենք օրինակ Զատիկը։ Եվ ինչ ենք ասում, Զատիկի ամենա հիմնական գերագույնը ո՞րն է։ Չամքի։ Ոչ։ Երկչում եմ, բալավն ու կարմիզում։ Ոչ։ Զուկը։ Ոչ։ Այն, որ ձուն դնում են մեջը, իբրև բան, բարձիկ, ածիկը, որովհետև տիսականը հենց ածիկ դա, դա մերնող հարություն և հարնող աստատությանն է նրիտված է տոնը, ծորը նկցում են հողի մեջ մահանում է, ծիլը ծրարզակում է, ածիկն է ամինա իմնական տիսական մեր հայկական ավանդական եւ ծեսերը խոհանոցը ամեն ինչը պրոպագանդել են։ Ախ եւ առաջ, այո։ Ռեստորաններում պիտի պրոպագանդա տանեն, պիտի շահագրգռենք։ Մենք հիմա այս մրցույթի տեսանք, այլ չեն բանալու։ Մի լիքը ծրագիր կա, որ մենք այդ ֆեդերացիայով նայում, ինչպես նշեցի, եւ հասարակական կազմակերպությամբ եւ ներառելով նաեւ ռեստորատորների միությունը, մենք լիքը աշխատանքներ ունենք։ Լիքը, շա։ Մենք հայտարարություն ունենք կարեցինք, որ ռեստորանների հանդեպ այդ փակելու այդ ժամանակատվածը, որ եղավ 20 թվականին, որ դա անթույլատրելի է։ Դրա համար մենք գտնում ենք, որ դա հարված հասցրեց։ Մյուս կողմից իհարկե մենք ունենք խնդիր այդ ռեստորանների շատ դեպքերում չեն համապատասխանում այն մակարդակին, որը անհրաժեշտ է ቱրիզմի զարգացման համար։ Բազմաթիվ խնդիրներ կան, իհարկե մենք ունենք շատ բարձրակարգ ռեստորաններ, որոնք կարող են ցանկացած գնահատման արդյունքում ստանալ ամենաբարձր բալերը, բայց ուրեմն այդ տարբերությունը, որ կա, որ կան շատ, այսպես ասած, մակերեսային մոտեցումներով ռեստորաններ և կան շատ լուրջ ռեստորաններ, այդ տարբերությունը իհարկե պետք է փոփոխվի։ Պետք է համահարթեցվի այն առումով, որ բոլորը պետք է ինչ-որ մի գծից ավելի բարձր լինեն։ Դրա համար դուք գիտեք, որ կան մի շարք, ուրեմն, գնահատող միջազգային կազմակերպություններ, այդ թվում, ուրեմն, մենք աշխատում ենք, ֆեդերացիան աշխատում է դրանցից մեկի հետ, որ մենք հիմա քննարկում ենք, որպեսզի Հայաստանը նույնպես մտցնենք այդ գնահատման համակարգը, որ ռեստորան մտնում ես, այդ աստղերը, որ ոնց որ հյուրանոցներում են, այդ ընդհանուր ռեստորաններում պետք լինեն, և տուրիստը, որ գալիս է Հայաստան, պետք է այդ աստղերը տեսնի, կամ նախապես, երբ որ արդեն փնտրում է ինտերնետով, որ ռեստորանն է ուզում այցելել, այդ աստղերը տեսնի և արդեն վստահ լինի, որ կոնկրետ այս ռեստորան անցել է գնահատումը, գնահատում է մի 30-ից ավելի, ուրեմն, տարբեր բաներ կան, հոդվածներ կան, որոնցով դա գնահատվում է, և դա էլ է մեր ֆեդերացիայի աշխատանքների մեջ մտնելու, այդ համակարգը Հայաստանը ներդնելը միջազգային կազմակերպություն, ես հիմա չեմ ասելու որի հետ, բայց միջազգային գնահատող ռեյտինգային կազմակերպության հետ համագործակցությունը շատ շուտով ավելի, ուրեմն, կոնկրետ կդառնա, երբ կստորագրվի պայմանագիրը։ Եթե հարցեր չկան, խնդրում եմ հեռացեք, որովհետև իմի ցուցադրությունն էին ներկայացնելու, նաև մեր գլխավոր հովանավոր Շառլ Նազարյան գինու համտեսն է իրականացնում։ Այո, զուգահեռաբար։ Այո։